հանուր եւ որդու է հոգուն սրբո ամեն։ Իս կանոնը որ նայում ենք եկեղեցին ինչա կարդում երկու տեղ ոնց որ կրկնվելով կարդում է։ Առաջինը Ղուկասի ավետարանն է կարդում, առաջի գլխից ավետման է տեսարանը եւ Հիսուսի ծննդից առաջ որ եկեղեցին երեկոյան հաղորդում էր Հիսուսի ծնունդը եւ ծննդյան պատարագին նույն բանն է կարդում Տիտոսի ուղերձը։ Մենք որոշեցինք այսօր այդ երկուսն էլ կարդանք։ Չգիտեմ ինչքան կարող եմ միտքս տեղ հասցնել, բայց կաշխատեմ, որպեսզի որոշ ձեզ օգտակար լինեմ։ Որովհետեւ ես այս ծննդի ծննդյան տոնի այս նկատառումները երբեք չեմ մտածել։ Ուղղակի այսօր որդի գայք հարուսի, ոնց որ սրտիս մեջ Աստված այդ բանը դրեց, ասեցի ձեր հետ կիսվեմ։ Բայց ճիշտը որ ասեմ, չգիտեմ ինչքանով կարող եմ այդպես մտքիս մեջ, սրտիս մեջ եղածը տեղ հասցնել։ Տերը թող առաջնորդի։ Առաջինը Ղուկաս 1:26-ն է։ 6-րդ ամսու մեջ Գաբրիել հրեշտակը Աստծուց մեջ գրկվեցավ Գալիլեայի մեկ քաղաքը, որի անունը Նազարեթ էր։ Կույսի մը մարդումը նշանված, որու անունը Հովսեփ էր, Դավթի տունից։ Այն կույսի անունը Մարիամ էր։ Հրեշտակը անոր երթալով ասավ. «Ողջույն քեզ, ով շնորհանկալ կույս, Տերը քեզ հետ է, դու կանանց մեջ օրհնյալ ես»։ Մենք տեսնում ենք, որ ծնունդը ավետումից սկսեց։ Ինչ եղավ ավետման օրը։ Աստված, որ տիեզերքի ստեղծող Աստվածներ, հայտնվեց մարդկության մեջ։ Եկեղեցին ասում է, մարմնացավ, մարդացավ, ծնախ կատարելապես ի Մարիամա սրբո կուսեն Սուրբ Հոգից։ Այսինքն, մենք տեսնում ենք, որ Աստված ինչ որ ծրագիր ունի Մարիամի վրա։ Բայց Աստված ինձ ու քո վրա էլ ծրագիր ունի։ Երբեմն մենք խափանում ենք, փչացնում ենք Աստծո ծրագիրը, կամ 10 տարով, 5 տարով հետաձգում ենք այն։ Եվ մենք կտեսնենք, որ Հովսեփը, որ այդ ծրագրի մի մասն էր, շատ բաներ չգիտի։ Երբ որ դու Մարիամին ասեիր, գիտես, այդ երեխեն ծնվելուց թագավորներ պիտի գան ու երկրպագեն, հեքիաթ կլներ, հեքիաթ, անիմաստ պատմություն։ Մենք տեսնում ենք, որ կենսական կյանքի ընթացքում տարբեր թուներում տարբեր մեծ իրողություններ են կատարվում։ Սա Աստծո ծրագիրն էր Սուրբ Կույսի վրա։ Եվ Աստված մենք պիտի հստակ գիտակցենք, չէ՞ որ Քրիստոս մեր մեջ ծնվեց և հայտնվեց, չէ՞ տենց ենք հավատում, հա՞։ Տենց չենք հավատում։ Ասմա իրար ողջույն տվեք պատարակի, չէ՞։ Ողջույն դուք միմյանց համբույր, սրբության համբույրով, հիշում եք այդ տեղը։ Մենք որ ողջակուրվում ենք, ինչ ենք ասում։ Քրիստոս հայտնվեց։ Եվ գիտես ինչ հետաքրքիր է այս ողջույնը, որ Քրիստոս մենք հավատում ենք մեր մեջն է։ Ուրեմն եթե Քրիստոս մեր մեջ է, ինչ որ պատմության մեջ եղավ, մեզ հետ էլ պիտի լինի։ Ուրեմն մեզ, մեր վրա, մեզից ամեն մեկի վրա Աստված մեծ հսկա արտասովոր տարօրինակ ծրագիր ունի։ Բայց մենք տեսնում ենք, որ այդ ծրագիրը մենք մեր ուզելով, մեր կամքի լարումով կարող ենք ձախողել, փչացնել կամ տարիներ հետաձգել։ Ուրեմն ինչ գիտեր Մարիամը այդ ողջույնի մասին։ Պարզվում է քիչ բան գիտեր, բայց այս գիտենալը կարևոր չէր, հապա ինքը կարողացավ համակով այդ բանը ընդունել։ Ես չգիտեմ, թե ինչ է, բայց ես տիրոջ աղախինն եմ։ Եվ Աստված ուզում է, որ մենք անկեղծ սրտով իրան ծառայող բալիկներ լինենք, տղաներ և աղջիկներ։ Շատ կարևոր է, որ հաջորդ քայլը
մենք նայենք։ Ինչպես պիտի այդ երեխան ծնվեր։ Մարիամը ինչ գիտի։ Ոչ մի բաներ չգիտի։ Տեսեք ինչ անում։ Կայսրը հրամայում է, որ պիտի մարդը համար լինի, հիշում եք։ Եվ Հոսեփը կնոջը դրած ավանակի վրա տանում է այդ մարդը համարի տեղը։ Հա, Բեթլեհեմ կոչվող այդ փոքրիկ գյուղը։ Այդ ժամանակ իրանք չեն գնում, որ երեխեն ընդդեմ ծնվի։ Իրանք գնում են, որ մարդը համարը անցնեն։ Եվ տեսեք, թե ինչ աղքատն է ընտանիքը։ Ինչ է վանում, ասում է, տեղ չկար։ Մի օր ժամայդ գնացինք Մոսկվա, այսինքն շատ ենք գնացել, բայց մի օր շատ հետաքրքիր էր։ Այդ հյուրանոցում ինքը մարդ խմբվել էր, դրսում գրած է, մեզ տն է, տեղ չկա, բան չկա, բան։ Եկեր, մի հատ այդ ադմինիստրատորը մի հատ փաստաթուղթ վերցրեց, այ ասեց, որ սենց թուղթ բերեք, ես բոլորիդ էլ տեղ կտամ, ինչ ա եղել։ Այդ մի հատ հայ էր, ոտեց ասի, ախպերը ի՞նչ թուղթ ես տարել, ասեց, ի՞նչ թուղթ, այ տղա, մեջը փող էի դրել։ Ուրեմն այդ փողի հարց ուներ Հոսեփը, աղքատ ընտանիք։ Սրանք չէին եկել, որը երեխա ունենան, դրանք եկել էին պետության հրամանով, այդտեղ մարդը համար անցնեին։ Եվ ի՞նչն է հետաքրքիր, Հիսուսը հռոմեական կայսրության այդ մարդը համարում կամ գրվեց, կամ չէ, մենք չգիտենք։ Բայց այդ շատ նշանավոր օր էր, այդ օրը աշխարհում ամենահայտնի օրերից էր, հռոմեական կայսրը մարդը համար էր անցկացնում։ Դու միշտ հիշի, փոքր բաներ կարան լինեն և մեծ բաներ։ Եվ ահա կտեսնենք, որ այս մարդիկ տեղ արեցին, տեղ գտան, ծառայության տեղ գտան մի գոմի մեջ, հա, գոմի մեջ, և ծնվեց Քրիստոսը։ Ինչ է նշանակում, որ ինքը կատարյալ մարդ դարձավ։ Նշանակում է, որ ծնվեց, ցավեր եղան, ոնց որ իսկական երեխան ծնվեց։ Սրանք շատ կարևոր դեպքեր են, բայց այս դեպքերի մեջ մենք պիտի հետևենք այս խեղճ ու կրակ աղքատ ընտանիքի գնացքին։ Տեսեք, ոչ մեկը չգիտեր, նույնիսկ Հովսեփը չգիտի ինչ անի։ Տասվա ուզում էր կնոջը ծածկաբար արձակեր, հիշում եք։ Հրեշտակը երևաց հետը խոսեց։ Այսինքն Աստծո ծրագիրը ինչ պտի լինի մարդու հետ, որի սրտի մեջ Քրիստոսը կա, մենք չգիտենք։ Քայլ քայլ, դեպք առ դեպք, վիճակ առ վիճակ, օրեոր հայտնվում է Աստծո մեծ ծրագիրը, ում է հայտնվում, բոլորին չի հայտնվում։ Այսօր այրին, որ գնաս ասես, դու ինչ ես, քրիստոնյա ես թե իսլամ, ասա ասում ենք քրիստոնյա ենք։ Ու ամենաուժեղ եկեղեցու մեջ երկու հատ մեծ պահ կա, գիտեք, մեկը ծննդից առաջա, մեկը զատկից, չէ, հարության տոնից։ Ամենաուժեղ պահքի մեջ պետք է անպայման խոզու յուղ ուտեն։ Հա, բա մենք քրիստոնյա, մեր նման քրիստոնյա, մենակ աշխարհում մենք ենք, մենք աշխարհի չեմպիոն քրիստոնյաներն ենք։ Ուրեմն, նույնիսկ կտեսնենք անվանակոչության օրը, չէ, տարօրինակ անում են դնում Հիսուսին, որովհետև իր նախնիները այդպես չէր, բայց մարդիկ պտի վիճեին, հիշում ենք Զաքարիայի անում դնելը, որ իր տղային Հովանեսին ուզում էր Հովանես տներ, ինչ էին ասում մարդ, հա մարդ ասում են, ոնց ես Հովանես տնում, իր ազգի մեջ այդ անունը չկա։ Եվ Հիսուսինը բոլորը պապանձվել էին, որտեղ հրեշտակը պատվեր էր տվել, անունը Հիսուս տնես, ինչի համար, որտեղ պիտի փրկի իր ժողովուրդը իրենց մեղքերից։ Ուրեմն դու տես Աստծո ծրագիրը, որ քայլ առ քայլ հայտնվում է, և այդ աստվածային ծրագիրը շատ էական էր հաջորդ փուլերում։ Հիմա տես ինչը, այս մարդիկ քյասիկ մարդիկ են, երևի խառույկ են վառել կամ չեն վառել, այս գոմում երկու հատ անասուն հաստատ է եղել։ Մարգարեության մեջ գրած է, որ Էշը իր տիրոջ մսուրը,
ճանաչումը աստծո տեղը, մսուրը, որտեղ աստված պարկածը, եսն էլ ա ճանաչում, ուրեմն երկու անասունը տեղ եղել են, կարող է շատ են եղել, բայց այդ երկուսը Մարգարեության գրքի մեջ գրված է, հիմա Հովսեփը ինքը չի ընտրել այդ քարայրը, աստվածը տարե մարդկանց միջոցով ցույց է տվել այդ տեղը, բայց կատարվել աշխարհի մեծագույն մարգարեություններից մի քանիսը. Հիմա Մարիամը քյասիպ մի աղջիկ, Հովսեփը քյասիպ մի տղա, հյուսն, որ հազիվ օրվա ուտելիքներ ապահովում, սրանք այդտեղ տաքանում են, երեխուն տերություն են անում և շատ մեծ դեպք է կատարվում, թագավորներ իրանց ծառաներով զորքով գալիս են. Դու մտածում ես, որ Մարիամը այդ բանը մտածել էր, չէ, սրանք անտրամաբանական բաներ են, աշխարհում դուք չեք լսի մի մարդու ծնունդ, որ հեռու տեղից թագավորները գան ողջունեն, ասեն, ուրա, ուրա հրյաների թագավորը, մենք նրա աստղը տեսանք արևելքում, եկել ենք որպեսի երկրպագենք, մեր եղբայրակցության հին եղբայրները, ասատուր եղբայրը, Խաչիկ եղբայրը, քարոզի մեջ ասում էին, որ դուք հիշեք, թե ինչ արեցին այդ թագավորները, նրանք գանձերը թողեցին դուրսը, ընկան երկրպագություն արին, հետո բերեցին նվերներ տվեցին աստծուն. Այս տարի մենք որոշել էինք, որ Սուրբ Պատարագին, որ գնանք եկեղեցի, ուղակի աստված պաշտենք. Մեկ էլ, որ չտեսակ պատարակը պրծնում է, հաղորդություն ենք առել, այն մարդ ասինք, ես հիշեն սենց շուտ պրծավ, շուտ չեր պրծե, աստծուն ներկայության մեջ, երբ որ դու աստծուն աղոտք ես անում, ժամանակը մի ժամը մի րոպեի նման է անցնում. Հազար տարին մեկ օրվա նման. Ուրեմն մենք տեսնում ենք ինչ հետաքրքիր բաներ էր. Եվ Մարիամը գրված է իր սրտի մեջ այս բաները պահում էր, ինքը հիացել էր, ինքը զարմացել էր. Աստված մեզ ասում է նույն բանը, ձեր հետ մեծ բաներ պիտի անեմ, և դուք պիտի ուրախանաք, ես ասում եմ Աստված պիտի հետ դարձնեմ ձեր գերությունը, մեղքի գերությունը, սատանայի ձեր գերված լինելը, ոնց որ հարավի առուն, ես պուջուրը երբ որ գյուղում էի, երբ որ ջուր էին անում, այդ ջուրը, որ բաժանվելու տեղ ուներ, ջրբաժան էին ասում, երբ որտեղից ուզում էին ջուրը ընդեից գնա, բախովը տեղի հողը հանում էին, լցնում էն մյուս դեմը, փակում էին և ջուրը շուտ գնում էր. Այդ տեղում էր այդ պահի աշխատացնելու պահը, Աստված ասում է, ես շատ արագ կարամ, սիրելի եղբայրս և քույրս, քո մեղքի հանդեպ ունեցած գերությունը հետ դարձնեմ, ազատեմ քեզ գերությունից, քեզ չթողեմ, որ դու գերության մեջ մնաս, թավալվես։ Երբ որ մենք մեղքերի թողության համար ծնկենք գալի, երեք տեսակ խոստովանություն պետք է անես մեղքերի համար. Առաջինը Աստված ասում է, թող քո զոհը, պատարակը, թող քո աղոտքը գնա, հաշտվի այն մարդու հետ, ում դեմ բան ունես, ով քո դեմ բան ունի, մենք ես բանը շատ խախտում ենք, աստծո կարգը խախտում ենք, սա աստծո պահանջն է. Երկրորդ, մենք իսկույն պոտի մեղքը մեղագանք աստծո առաջ, երորդ, մենք պոտի մեղագանք եկեղեցու առաջ, ես բանը մնացել է հայ եկեղեցում, չեմ անգիշմեք, թե չէ, կահանան որդի բեմ կան բարձան, ինչ ասում, շուրա գալիս ժողովուրդը, ասում է հայրեր, եղբայրներ, ներեք իմ մեղքերը, մի օր մեկը ինձ ասեց, ատե որ եղբայրներ ասում, մենակ եղբայրներից ա ներեգություն խնդրում, ասի տենց չի, էտի հունարենից եկած հունաբանություն ա, երբ որ ասում ա եղբայրներ, քույրերն են մեջն ա, գյուղական եկեղեցում ինչ ա, վարդապետներ էին նստած, եպիսկոպոսներ, քահանան ներեգություններ, չէ, տարիքով մարդիկ իրա համար հայր էին, երիտասարդները իրա համար եղբայր, և կահանան ինքը այդ բանով ծեսով,
ասմա իմ մեղքերը, մեղքերեն եկեղեցու հանդեպ, և ես մեղք եմ կործե, դուք էլ իմ համար աղոտ քարեք, աստված թողների, հիշում եք։ Հետո մենք ենք աղոտ քանում, քահանան ինչ ասում։ Քահանան ասում է, ես կարգված քահանայական իշխանությամբ արձակում եմ ձեզ մեղքի մասնակցությունից։ Մեղքը մխրճված է մեր ջանը, մեր մարմնի մեջ։ Երբ որ ես մտքով, ուղեղով, սրտով, հոգով այդ մեղքին բրդում եմ, ոչ եմ ասում, ապաշխարում եմ, զղջում եմ, հեռացնում եմ, մեղքի մասնակցությունից ես հեռանում եմ։ Տերը թող այս բաների մեջ մեզ ժիրանի։ Այսի Հիսուսի ազատագրման սկիզբնա, երբ որ ինքը Աստծով որպես որդի եկել էր, որպեսի մեզ մեղքից ազատի և մեղքի գերությունից մեզ ազատի։ Դու պատկերացրեք, այդ ընտանիքի մեջ եք, այդ ընտանիքը երեք հոգի էր, Հովսեփը, Մարիամը և Հիսուսը մանուկ, չէ՞։ Մանուկ Հիսուսը կամ քնած էր, կամ հաց էր ուտում, կաթ էր ուտում, կուրծք էր ուտում, կամ էր իր համար խնդում էր։ Այդ ժամանակ երկինքը ճղվում է, պատրվում է, հսկա հրեշտակների բազմություն է ներևում հովիվներին, հիշում ենք լավ։ Դու հլը մտածի, դու կարաս երկինքը ճեղքես, Մարիամը տենց զորություն ուներ, չէ, Աստված բաներ էր անում, մեծ բաներ էր անում Տերը, և մենք ուրախանում էինք։ Եվ ես հովիվներն ասում են, այմարդ ես ինչ մեծ աղետիս է, ես ինչ բարի լուրը, վեր կենանք, գնանք հլը, տեսնենք ես ով է ես ծնվողը, ես երեխեն, ես պուչուրը, որ Մեսյանը, որ խաղաղության իշխանը, որ մեր Տերն ու Աստվածն է։ Այս դեպքն էլ անցավ, եկան, երկրպագեցին, ուրախացան, թագավորները Հիսուսին ասում են, դու իսկական թագավորն ես թագավորների, այս հովիվներն էլ եկան ասին, մենք ինչ հովիվ, հովիվը դու ես, որ քո Իսրայել ժողովուրդը պիտի հովվես, և այս բաները, դեպքերը անցան, այս Մարիամն ու Հովսեփը վերցնում են, այս մանկանը գնում են 40-ից հանելու համար, որպես առաջին երեխա, հա, առաջնեք, Անդրանիկ, որի տանային տաճար, Երուսաղեմում երկու ոչ պաշտոնյա ու հայտնի մարդ կային, մեկը Սիմոնն էր, մեկը Աննան, Աննան ամբողջ Իսրայելը գիտեր, որ մարգարեուհի էր, Սիմոն ծերունին էլ գիտեին, որ բոլորը Աստված հատուկ էս մարդուն այցելելը, Սիմոնին ասելա, դու չէ պտի մեռնես, մահ չէ պտի տեսնես, մինչև Քրիստոսը մարմնով, Աստված մարմնով հայտնված տեսնես։ Բայց պատկերացրեք, այս սուրբ ընտանիքը մեր ենք ելում գնում տաճար, ինչ որ որպես քյասի ժողովուրդ այդ ընտանիքներն են տալի, աղավնիի երկու ձակ, որտեղ հարուստ չեն, փողջում են, միլիոն դոլար չունեն կամ միլիարդ, ուրեմն գնում են այդտեղ, և այդ ձեսը անելուց աննախադեպ բաներ են կատարվում, այս Սիմոն ծերունին գալիս է, օշնում է, Մարիամը նայում է, ասում է, Տեր Աստված, ես արդեն կարամ մեռնեմ, իմ գործը վերջացավ, ես գրկել եմ Հիսուսին, բայց ես քեզ մի հատ հետաքրքիր բան ասեմ, այսօր ոչ թե մենք գրկում, ապա Հիսուսը մեր սրտի մեջ է ընդունում, ի՞նչ մեծ բաներ պիտի լինի մեր հետ, եթե մենք անկեղծ տիրոջը նվիրվենք, անկեղծ տիրոջը ծառայենք, եթե մենք աղոթքի Աստվածաշունչը սերտելու մեջ շրաճան լինենք, Տերը թող մեզ օրհնի։ Այդքանը պսակվեց մի ծանր իրողությամբ, հիշում եք, շուռ եկավ Հիսուսին օրհնելուց հետո Մարիամին, ասում է, քո սրտիդ մեջ թուր պտի մխրճվի, դու մեծ տառապանք պիտի կրես, այդ տառապանքով է, որ շատ մարդկանց սրտի խորհուրդներ պտի հայտնի դառնան։ Մենք երբեմն
Dışvarıtsınları tarapankleri meş tartancım enk. Sa şat vat bana. Մենք այդ տարապանքը մեզ Աստված գալիս է, որպեսի մենք տիրոջը դառնանք, Աստծուն մոտենանք, որպեսի շատ մարդկանց սրտի խորհուրդներ կատարվի։ Ինչի եմ այս բաները սենց պատմում, որ դուք համարյա բոլորդ անգիր գիտեք, որպեսի մենք տեսնենք Աստծո հավիտենական ծրագիրը։ Սիրելի եղբայրս և քույրս, այս նույն ծրագիրը Աստված քո հետ ունի, քո նկատմամբ ունի, քո կյանքի հանդեպ ունի, բայց այսօր ուզում եմ կարդամ, թե ոնց է եկեղեցին այս քանի օր անընդհատ Տիտոսի այդ երկրորդ գլուխը կարդում, ոնց որ թե Պանուգոր շունի ուրիշ տեղից կարդա, հենց այդ տեղից է կարդում. Անընդհոր Եվորդվո է հոգվույն սրբո ամեն։ Քանզի Աստծո փրկարար շնորհքը բոլոր մարդկանց երևաց, Աստված մեզ կխրատե, որպեսի անբարշտությունը աշխարհային ցանկությունը ուրանանք, զգաստությունով, արդարությունով, բարեպաշտությունով ապրենք այս աշխարհի մեջ։ Ես եկեղեցու Հիսուսի ծննդի հիմնական պատգամն է։ Ինչ ասեմ ստեղ, Աստծո փրկարար շնորը բոլոր մարդկանց երևաց։ Այսօր տեսակ ծննդից առաջ ինչ եղավ Եգիպտոսում, եկեղեցում բրում պայթացրի 21 քրիստոնյա մահացան և արյունները ցտնվեց պատերին։ Մենք հավատում ենք, որ այս երջանիկ մահեր են, սրանք ուղղակի Աստծո փառքի մեջ կանգնեցին։ Եվ պատրիարքին գնացին, ես այդ մարդուն անձամբ եմ տեսե, հեռուստացույցով չէ էլի իսկական շենուդային, գնացին ասին, դու այդ տոնակատարություն մի արեք, ասելու է անհները, մենք ծնունդը չտոնենք, էլ ի՞նչ քրիստոնյա։ Ուրեմն, մենք տեսնում ենք Աստծո փրկարար շնորը, ի՞նչ պտի լինի դրա հետևանքը, մարդ չգիտի, բայց ասում ես չեմ կարա այդ բանը անեմ, ես պատրիարք եմ, կաթողիկոս եմ, ես պիտի գնամ Հիսուսի ծնունդը տոնեմ իմ բոլոր մարդկանց հետ, բոլորին պիտի հրավիրեմ, որպեսի Քրիստոսի ծնունդը տոնեն։ Բայց այս բանը, որպեսի Աստծո ծրագիրը մեր վրա հայտնվի, շատ հետաքրքիր պայման է ասում Աստվածաշունչը։ Նա մեզ Աստված մեզ կրատում է, որպեսի անբարշտությունը աշխարհային ցանկությունը ուրանա։ Ես ինչքան քրիստոնյաներ են ճանաչում, մեծ մասը աշխարհային ցանկությունները ուրացել են փառք Աստծո, բայց մի հատ բարդ բան կա, դա անբարշտությունն է։ Երբ որ դուք գնաք բացատրական բառարանը բացեք, տեսնակ ինչ անբարիշտ, ասում են լիքը հպարտ, մարդ ես էլի հպարտանում ես, լավ աղոտք ես անում կարաս հպարտանաս, լավ քարոզը կարաս հպարտանաս, մարդ ես էլի, բայց ես անբարշտությունը լիքն է, լցված է այդ հպարտությունով, ուրեմն սա պետք է մեր մեջ չլինի։ Ո՞նց կարանք այս բանին հասնենք։ Առաքյալը մեզ ասում է, ամեն մարդ, ում որ տեսնում է, թող մտածի իրանից խելացի է։ Բայց Դեկարտ փիլիսոփան ինչ է ասում, ֆրանսիացի է, ասում է, միտքը մարդուն նենց է սարքած, ամեն մարդ մտածում է ինքը դրանից շատ ունի, իրան հերիքա։ Դուք այսօր լսել եք մեկը մեկից գնա խորհուրդ հարցնի, լսել եք, անհնար է, ինչի, մեր ժողովուրդը երբեք այսքան հպարտ ու գոռոզ, այսքան անբարիշ չի եղել, մասնավոր քրիստոնյաները, ի՞նչ է եղել։ Մենք ավետարանը ծալի մի տեղ ենք դրել, ուզում ենք մենք Աստված հաճեցնենք։ Եվ երրորդ բանը, զգաստությունով, արդարությունով, բարեպաշտությունով ապրենք այս աշխարհի մեջ։ Ինչ է զգաստը։ Զգաստը, որ երբեք չխամրի քո միտքդ, չարի գործը չարի գործն է, սա սատանայի գործը։ Երեք մեր քույրերից մեկը հեռու տեղից եկել էր, մի վկայություն պատմեց,
ես աղջիկը, աղջիկը, աղոտքը անեմ, մեկը գարլ աշնա, դու լավ բան չես, դու երեմա չարեն ես, հա, ասմա, ես չարեն եմ, ասմա, բաղոր դու չարեն ես, խես եք ես տեկ անի, ասմա, ես ուզում եմ կես վնասեմ, ասմա, դու ինչ չես կարա, ասմա, տես ես սաղ ես շրջանը, արդիկի շրջանի մասն է խոսքը, ասմա, բրիս մեջը, չարն ասմ, ասմա, մի քանի քրիստոնյա եմ մնացել, նրանցել եմ ֆրսնելու, կցեմ բուրս, դու մտածել ես ինչ բանա զգաստություն, առաքյալը մեզ ասում է, սատանային տեղ մի տվեք, հա, սատանային տեղ տաս, կգա կմեջը, ոնց որ Հիսուսին տեղ ենք տալի, գալիս է մեր սրտի մեջ, չէ, եւ մենք չարին էլ ոդի տեղ չտանք, ուրեմն երեք կարևոր բան կա, զգաստություն, հարթարություն եւ բարեպաշտությունով ապրենք այս աշխարհի մեջ, ես չգիտեմ, որս ինչքան տարվա կյանք ունի, միգուցե մի օրվա կյանք ունենք, մի շաբաթվա, մի ամսվա, մի տարվա, 10 տարվա, կամ Եզեկիա թագավորի նման 15 տարվա, 20 տարվա, կամ կարող է Հիսուսը գա եկող տարի կամ այս տարի, մենք ի՞նչ գիտենք, չգիտենք, բայց մենք Աստված մեզ ասում է, այդ ծրագիրը ես ձեր վրա չեմ կարա գործադրեմ, եթե դուք այդ բանը չանեք, անբարեշտությունը և աշխարհային ցանկությունը մի կողմ չշպրտեք և զգաստությունով, արդարությունով, բարեպաշտությունով քայլենք, ապրենք և ընթանանք։ Ինչ է նշանակում արդարությունով։ Այս առակած գրքի մեջ մի հետաքրքիր խորհուրդ է տալի Սողոմոնը, ասում է, դու ճշմարտությունը փողով առ, բայց մի ծախի, չեմ հիշում եք այդ տեղը, ի՞նչ է նշանակում ճշմարտությունը փողով առ, նշանակում է փողը ծախսի, բայց սուտ մի ասա, ի՞նչ է նշանակում ճշմարտությունը մի պատճառի, փող մի վերցրակ երկտիկի համար, մենք ազգով ենք, մտածողությունը չունենք, բայց ասում ենք շնորհավոր նոր տարի սուրբ ծնունդ, էլի շնորհավոր, երբ որ ես փող եմ տվել, ծուրծուր բաներ եմ արել, Հուդան էլ մտածեց, հա, Հիսուսն է էլի, միշտ եկել են, բռնել են, կփախնի, հիշում եք, մի քիչ էլ ես դրա վրա փող աշխատեմ, կգան կբռնեն, կփախնի, փողը կմնա ինձ, եկան բռնեցին, չփախավ, փոխանակ զղջար, գնար Հիսուսին ասեր, վատ բան եմ արել, գնաց քահանաներին ասեց, վատ բան եմ արել, անմեղ արյուն եմ ծախել, ասեցին, դու գիտես, փողը քցեց, գնաց կախվեց, ոչինչ կախվելը, մարդը էլի կախվեց, բայց դժուխ գնաց, շատ կարևոր է, որ մենք այս արդարության կյանքը, զգաստության կյանքը, սրբության կյանքը, բարեպաշտության կյանքը ապրենք, ես վերջերս մի հատ գիրք էի կարդում, շատ վրես ազդել է այդ գիրքը, գիտես ինչ է ասում, ասում է, եթե դու մարմնով խոնարհվում ես Աստծո առաջ, պաշտում ես Աստծուն, հոգիդ հոշարը, հոգիդ ստիպված ենթարկվում է, օրինակ ես եկեղեցում գլխս խփում եմ գետնին, աղոտք եմ անում, հաղորդություն եմ գնում վերցնեմ, չէ, հոգին չի ըմբոստանում, ինձ չի կարա հանի տանը եկեղեցից, ես ընդե եմ արդեն, կամ աղոտք եմ անում, կամ երգում եմ, հա, բայց ասում է, որ հոգիդ է հուժար, մարմինը դժվար է գնում հետը, լսիր ինչ եմ ասում, ըտենց ըլնում է մեր հետ, Պողոս առաքյալն ասում է, հոգիս հոշարը, մարմինը չի ուզում հետը գնաք այլի, իկը հակառակ ծրագրեր ունի, ուրեմն այս բարեպաշտությունը լուրջ բան է, սա Աստված պաշտությունը, որ մենք պետք է օրեոր սովորենք, տարի տարի սովորենք, եւ անցյալ անգամ որ ձեզ բաժանել ենք այդ թերթիկները, դրանով ուզում եմ այս քարոզս ավարտեմ, ընդ գրած էր, այս նոր տարին ոչ մեկի համար էլ նոր չի լինելու, եթե մենք չփոխվենք, եթե մենք չվերափոխվենք, իսկ Տիտոսի ուղերձի մեջ, որ եկեղեցին կարդում էր, նա
շատ կարևոր բան ասում։ Աստծո փրկարար շնորհքը բոլոր մարդկանց երևաց։ Այն չէ ուզում ասեմ այս Եգիպտոսի օրինակով։ Ատե որ գնում է սենց Կահիրեի մեջտեղը մեծ եկեղեցիներ կան։ Այդ մի եկեղեցիներ մեզ հետաքրքիր, որի վրա աստվածածիններ կանգնել, 3 օր, գիշեր, ցերեկ, 8 միլիոն մարդ է եկել տեսել, 8 միլիոն։ Եվ ինձ շատ հետաքրքիր էր, որ այդ եկեղեցի տերա էլ է, այդ ուղղակի նայի, այդ երկու կողմից էլ քաղաքի կենտրոնում էր, նեղ փողոց էր, նեղ, բայց 8 միլիոն մարդ ոնց է եկել այդտեղով գնացել, դու պատկերացրեք ինչ հերթ է եղել։ Այդ իսլամ երկրի մեջ Աստված իր շնորը ցույց է տալի։ Անհնար է Աստվածային շնորը չհայտնվի։ Դա անհնար բան է։ Անհնար է մեկը տեսած չլինի։ Ես նոր էի դարձեկի, մի ուր ասի այն մարդ, ես քաղաքի չեմ ամես, երրորդ մասում ենք ապրում, ստե հիշում եք օդը, ես կաղուչուկը լացում էր, կեղտահոտը սաղ, բանը, չգիտեմ ինչ եղավ, ես որ բան եղավ, մի բան լավ եղավ, որ ես գործարանները չաշխատին, բայց վատա, որ ուրիշ գործարան չաշխատեց, վերջը, ուրեմն ասում էի Երանի սարի ծերին ապրողներին, Երանի սարի վրա մաքուր օդ են շնչում, մաքուր ջուր են խմում, հա՞, ու տենց Աստված տարավ այդ Երանի տեղ, այն մարդ ասի, ես ինչ լավ է։ Ուրեմն այդ ժամանակ մի հատ մարդ եկավ մեր մոտ սարի գլխին, շատ բարձր այդ Խոսրովի անտառի սարերից մեկն է, եկավ ասեցի, ախպեր ասի, Հովիվա, վայ ինչ մենք նախանձը նայում ենք, ես մարդը Հովիվա, ես զլզլան օդը շնչում է, սառն ուրակ ջուրը խմում, ասի, ախպեր, գիտես ինչ ա կյանք, ուզում եմ Հիսուսից խոսեմ, ասեց, սպասեք, ես կյանքը բերեմ ձեզ ցույց տամ, կյանքը ոնց մի բերես ցույց տամ, գնաց մի հատ գիրք առնի բերես, հես ա կյանքը, դուք եք տեսա քիմիայի գիրքը, ահասի, ես Աստված չամ, մեղ Աստծո, ես էլ ասում եմ Երանես չոմաններին, ես Հովիվներին, ուրեմն այդ մաքուր այդ դաշտի մեջ, այդ օդի մեջ, սարի գլխին, այդ զրզրան ջրերին երազում ա, որ քիմիան դերնի։ Տեսեք, բայց Աստված մեզ չի ասում, գնացեք սարի գլխով, որ Երանը ելնեք։ Աստված մեզ խրատում է, որպեսի անբարշտությունը, աշխարհային ցանկությունը ուրանանք, զգաստությունով, արդարությունով, բարեպաշտությունով ապրենք այս աշխարհի մեջ։ Ես ձեզ հավատացնում եմ, որ մենակ այդ ժամանակը, որ Աստծո զորությունը կարա հայտնվի մեզ, Աստված կարա մեզ այցելի, Աստված կարա այդ ծրագիրը, որ մեր վրա ունի, այդ ծրագիրը, որ մեր վրա գործադրի, մենք երբեմն ոչ զգաստլնելով, ոչ արդար կյանք լինելով, անբարշտությունը, աշխարհային ցանկությունը չուրանալով, թույլ չենք տալի, որպեսզի Աստված այդ ծրագիրը մեր վրա գործադրի։ Սիրելի եղբայրներ և քույրեր, անկեղծ սրտով շնորհավորում եմ, թող մեր այս նոր տարին և սուրբ ծնունդը Աստվածային շնորհներով լինի, շնորհավոր գիտեք ինչ է, շնորհով լինի, և այս շնորհը թող կա մեր մեջ, և մենք չխանգարենք, որպեսզի Աստված իր այդ մեծ ծրագիրը, որ ունի մեր հանդեպ գործադրի, Տերը բոլորիս օրհնի, ամեն։ Ամեն։